Շահիր 150 միլիոն դրամի քո մասնաբաժինը։ Մանրամասները vivarobet.am կայքում։ Բարև ձեզ հարգելի ունկնդիրներ, 24 TV-ի եթերում հարցազրույցն է, այս պահին տաղավարում իմ զրուցակիցներն են լինելու U4 մեդիա միջազգային ցանցի ղեկավար Վոլֆգանգ Ռեսման եւ ԱԿՕՍ մշակութային հասարակական կազմակերպության նախագահ Մկրտիչ Տոնոյանը։ Այս պահին մենք տաղավարում խոսելու ենք այն մասին, որ Հայաստանում 4 երկրի մասնակցությամբ անցկացվում մեդիաթրեյնինգ, որոնց ընթացքում մասնակիցները ուսումնասիրում են Հայաստանի քաղաքական եւ տեղեկատվական իրողությունները, նրանք հանդիպումներ են ունենում տարբեր հայկական մեդիաների եւ քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ եւ ծրագրի շրջանակներում պատրաստում են մեդիա պրոդուկտներ։ Ես այս պահին խոսքս ուղղում եմ պարոն Վոլֆգանգ Ռեսմանին եւ ուզում եմ հասկանալ առհասարակ որն է նպատակը նման մեդիա թրեյնինգների անցկացման համար եւ Հայաստանը երբանից է մասնակցում դրանց։ The question is to you, like what is the main goal of and the mission of this meeting that we organized here, and since when Armenia is participating in such events initiated by your company from Germany? Okay, first thank you very much that I can be here and talk about our project. This time it's under the title Change of Perspectives with Political Dialogue and New Forms of Media Education, and we have partners in Ukraine, Georgia and Armenia, and we had a 3-step program starting in Odessa in Ukraine, then in Kiev and now in Armenia. And the topics are the role of journalism, the role of media making in conflict situations like in Ukraine, the open war in Donbass and the Crimea problem, in Georgia and Armenia, the frozen conflicts, and what means that for fake news propaganda, and what means that for education of students who want to become journalists. What does that mean for public? And so we discuss these topics with politicians, with a lot of journalists in both countries, and so to build a network and to learn how to work the media system in our lands and in our countries, and so on. And Armenia in other projects are often part of, and so we know each other for a longer time. But in this project, founded by the Ministry of Foreign Affairs of the German government, we worked together in the first time. Նախ շնորհակալություն այս հնարավորության համար, որ ընձեռեցիք այստեղ արտահայտել իմ մտքերը։ Մենք նախագիծը, որ մենք այստեղ հիմա իրականացնում ենք, իր վերնագիրը գուցե ասի շատ բան, մեդիակրթության փոփոխությունը եւ քաղաքական երկխոսությունների հեռանկարները։ Այս նախագիծը սկսվել է այս տարվա ամռանից մեր մյուս գործընկերների հետ։ Առաջի 2 հանդիպումները տեղի են ունեցել Ուկրաինայում, եւ սա մեր 3-րդ հանդիպումն է։ Ծրագրի շրջանակներում մենք քննարկում ենք այն իրողությունը, թե ինչպես են, ասենք, կոնֆլիկտները լուսաբանվում մեդիաների միջոցով եւ ինչ ազդեցությամբ կարող են դա ունենալ կոնֆլիկտի լուծման վրա։ Այստեղ մենք գիտենք, որ ընդգրկված երկրները ամենքն ունեն իրենց կոնֆլիկտային խնդիրները, կոնկրետ պատերազմական իրավիճակի մասն է խոսքը, ինչպես օրինակ Ուկրաինայի դեպքը, Ղրիմի խնդիրը, իրենց մյուս հատվածի Դոնբասի, ասենք, խնդիրը, նաև մենք գիտենք Վրաստանի խնդիրը, որ ունեն կորսված տարածքների, եւ Արցախի հարցը։ Մեր հանդիպումների ժամանակ փաստորեն փորձում ենք նաև փորձի փոխանակման միջոցով հասկանալ, թե ինչպես է լինում այս մեդիայի միջոցով այս ինֆորմացիայի փոխանակումը եւ ինչքանով են դրանք
ճշգրիտ գնում, որովհետև այսօր կա լրջագույն խնդիր, որը մենք գիտենք որպես fake news, կեղծ նորությունների եւ ատելության խոսքի արկայությունը համացանցում, որոնք ասենք տարածվում են, որոնք որ կարող են նաև ունենալ բացասական ազդեցություններ նման խնդիրների լուծման վրա եւ կարեւոր դեր ենք մենք այստեղ տալիս տվյալ դեպքում նաև մեդիա կրթության, այսինքն ինչպես կարող են հասարակ մարդիկ, որոնք որ մեդիա մասնագետներ չեն, պրոֆեսիոնալներ չեն, ավելի գիտակ լինել եւ ներգրավված չլինել այս կեղծ լուրերի տարածման մեջ եւ առհասարակ ինչպես իրենց վարքը դրսևորեն մեդիայի ոլորտում։ Եվ այս ոլորտում մենք ունենք բազմաթիվ բաներ եւ միմյանցից սովորելու, որովհետեւ ամեն երկիր իր ձևով անդրադարձել է դրան։ Հայաստանի մասնակցությունը մեր նախագծերում դա բավականին երկար ժամանակ առաջ է ասենք եղել եւ սա հերթական հանդիպումներից մեկն է եւ ուզում եմ նշել, որ հենց այս մի աշխատաժողովը, որը տեղի է ունենում, սա ֆինանսավորվել է Գերմանիայի արտաքին գործերի նախարարության կողմից։ Ես ուզում եմ իմանալ ինչ մեդիա պրոդուկտներ են արդյունքում ստեղծվում եւ արդյոք արդեն կան որոշակի ստեղծված արդյունքներ եւ որտեղ են դրանք տեղադրվում, որպեսզի հասանելի լինեն մարդկանց։ What kind of media products are expecting to be like as an outcome of our meeting, and if there are any already done or there always going to be, and what you are going to do with those products? One of the, I think, best practice part of the project, we have the theoretical and the practical and the political part, is that our group, mixed by students and professional media trainers, are producing video films. We made in Ukraine 4, and meanwhile in Armenia they are starting, I think, to make 2 video films, which will be put on our platform. We have an internet platform, infocenter.com.ua in Ukraine, and we will show it in German public access TV. Հստակ կարող ենք մեր հանդիպումները բաժանել, մեր աշխատաժողովը բաժանել երկու հիմնական մասի, դա տեսական մասն է, որտեղ որ մենք եւ քաղաքական ասպեկտով եւ սոցիալական ասպեկտով քննարկումներ ենք ունենում, տվյալ ասենք խնդրի եւ նաեւ պրակտիկ մասը, գործնական մասը, որտեղ ներգրաված են հրահանգիչներ, որոնք եկել են Գերմանիայից եւ երիտասարդներ, ինչպես նաեւ ասենք ուսանողներ կարող են, որոնք հրահանգիչների հսկողության աջակցության շնորհիվ անում են այդ պրակտիկ մասը գործի։ Պրակտիկ մասն իր մեջ պարունակում է երկու մասով ֆոտո դոկումենտացիա եւ աուդիո, ֆոտո դոկումենտացիա բլոգի, ասենք, ստեղծում, իսկ մյուս մասը պատասխանատու է ֆիլմի միջոցով անդրադառնալ այն բոլոր գործունեություններին, ակտիվությանը, որ մենք մեր աշխատաժողովի ժամանակ անում ենք։ Որոշ պրոդուկտներ ստեղծվել են արդեն Ուկրաինայի հետ կապված, որտեղ որ մենք նախկինում արել ենք այս տարի, եւ Հայաստանինը պետքա արդեն ստեղծվի այստեղ, որտեղ գոնե դրա առաջի մասը կցուցադրվի մեր վերջնական կոնֆերանսի ժամանակ։ Ստեղծված պրոդուկտները առաջայի հերթին կլինեն մեր պլատֆորմում infocenter.com.ua, դա որտեղ դա Ուկրաինայի մասն է, որտեղ ասենք Ուկրաինայում կատարված նյութեր կդրվեն, ինչպես նաև այն հեռուստա ալիքը, որը ինքը ներկայացնում է, հանրային հասանելիության հեռուստալիք, դա ինչ-որ նոր ձև է, որ Գերմանիայում արդեն կա, գոյություն ունի, այնտեղ կցուցադրվի այդ ալիքով։
Խոսքում նաև նշեցիք, որ տեսեք տարիներ առաջ եթե ինֆորմացիայի տարածման հիմնական աղբյուրը լրագրողներն էին, հիմա առցանց հարթակը թույլ է տալիս, որպեսզի յուրաքանչյուր ոք կարողանա մասնակից դառնալ տեղեկատվության տարածման։ Ես ուզում եմ հասկանալ, սա արդյոք դրական կամ բացասական ազդեցություն է ունենում հենց կոնֆլիկտային երկրների վրա։ So there is a question, actually I will translate for you, but she wants me also answer to this question. So in one of like your speech, that's also what I translated, we told that this current situation in the media having internet connected and this network allows not only journalists and the news professionals like be involved in spreading news or information. So each one is willingly or unwillingly participating in this process. And her question was if there is what we think in such country like Armenia or the others who has a conflict, will that have like a positive impact or negative impact? So this was the question. But maybe first I answer and then listen. Ես կարծում եմ, որ սա իրոք գնալով ավելի կակտուալանա ոչ միայն Հայաստանում, այլ նաև աշխարհի բոլոր հատվածների համար, որովհետև սա սկսված process է, որը կանգնացնել արդեն անհնարին է, որովհետև դրա մեջ շատ փոխկապակցված ինֆրաստրուկտուրաներ են արդեն մասնակցել։ Եվ միանշանակ պատասխան ճիշտն ասած չեմ կարող տալ, քանի որ մեդիա դաշտը մատավորապես համացանցի չի նախատեսում, դա բացարձակ լիբերալ ազատ գոտի է, եւ գրեթե անհնար է դրա կոնտրոլը, այս տվյալ բան ասենք վերահսկողությունը, այսինքն ընկնում է մարդկանց գիտակցության վրա շատ պատասխանատվություն, այսինքն նա կարող է ունենալ ինչպես դրական, նույն հավանականությամբ ըստից նույն հավանականությամբ կարող է ունենալ բացասական ազդեցություն։ Դրա համար է, որ այս մեր հանդիպման աշխատաժողովի ժամանակ սկսած Ուկրաինայից մենք բարձրացրել ենք մեդիակրթության եւ մեդիագրագիտության անհրաժեշտության հարցը, որովհետեւ կան մարդիկ, մեծ մասը ես համոզված եմ, որ իրենք ակամայից կարող են նպաստել կեղծ լուրերի այդպես չստուգված աղբյուրների, որոնք որ կարող են որոշակի սոցիալական անհանգստություններ առաջացնել տվյալ երկրում մասնակցել, դրանք առանց կարդալու share անելով, դրանց վրա ասենք հավանելու նշաններ դնելով կամ մենք գիտենք դա այդ տեխնոլոգիաները ինչպես են տեղ ունենում եւ ես չեմ կարծում որ մարդ որ օրվա մեջ հասցրել է 140 լայք անել նա 140 հոդված կարդացել է դա ուղղակի բացառված այսինքն սա այստեղ են ոլորտն է որ մենք շատ մեծ շեշտ պետք է դնենք եւ դա գալու է դրա ժամանակ արդեն եկել է հենց մեդիա դաստիարակության, մեդիակրթության եւ մեդիագրագիտության վրա սա պատասխանն է Now, okay, your question, your answer. I think democracy and that the base needs participation also in the mass media process, that everyone can take part about discussing problems of the countries. We need professional journalists, and we need the possibility of everyone to take part on the discussion process. Our problem is that we have the phenomenon of hate speech or fake news, and with our participants, they should learn as students in the mass media sector, perhaps becoming journalists, perhaps becoming bloggers, and so on. And that means for the conflict situation, don't feed the flame. To what means fact-checking, what means propaganda. How do you learn to make a film showing facts? How do you prove facts? Also, all that we need for a public discussion in a democratic way, and not in a propaganda way, which is feeding the flames of conflict. And one of the things is that
the responsibility of mass media in old TV inverted commas and in internet and in the papers is to inform people and to not to escalate, to de-escalate. Նախ սկսենք դեմոկրատիա հասկացողությունից, որն ինքնին արդեն ենթադրում է մասնակցություն, ինչպես նաև դեմոս, այսինքն լայն շրջանակների մասնակցություն։ Այս մասնակցությունը ինչպես վերաբերվում է մեդիա եւ նորությունների ոլորտին պրոֆեսիոնալ, այսպես գործառական ոլորտին, լրագրողների, այլ մաս մեդիաների մասնակցությունը, այդպես նաև արդեն ցանկացած անհատի, ովքեր ունի անհանգստություն եւ կուզենա մասնակցել, եւ այս նոր ստեղծված տեխնոլոգիաների պլատֆորմը տալիս է այդ հնարավորությունը։ Այսինքն մենք ընդունում ենք, որ կա քննարկման հարթակ, որտեղ ինչպես պրոֆեսիոնալ լրագրողները, այդպես էլ սովորական մարդիկ արտահայտվելու հնարավորություն են ունենում եւ մասնակցում քննարկումներին։ Այստեղ արդեն գալիս է գրագիտության հարցը այն պահով, թե ինչպես կարող ենք տարբերակել գոյություն ունեցող այդ երևույթները, որ ինչպես քիչ առաջ նշեցինք, fake news-ը, hate speech-ը, այսինքն ատելության խոսքը եւ դրանց հետ կապված այլ կեղծ եւ ուղղորդող աղճատված լուրերը, որոնք որ կարող են կա այդ խնդիրը, որ կոնֆլիկտային գոտիներում կոնֆլիկտի այդ մարող բոցերի վրա արդեն որպես վառելիք լինեն եւ թեժացնել այդ խնդիրը։ Սա այս խնդրը կա գոյություն ունի։ Ինչպես նաեւ պետք է հասկանալ, որ կարող են լինել պրոպագանդայի, այս քարոզչության կոնկրետ երևույթներ եւ դրանք էլ տարածվել, ինչպես նաեւ հակաքարոզչության։ Այսինքն որոշակի կրթություն ունենալու դեպքում, որը գրեթե համատարած բոլորը պետք է լինեն, ովքեր պետք է մասնակցեն դեմոկրատական process-ներին, մարդիկ կարողանան տարբերակել այս բոլորը եւ հասկանան, որ կարող են շատ վատ ընթացքի պատճառ դառնալ, ինչպես էսկալացիայի կոնֆլիկտային հատվածների, էսկալացիայի, այդպես նաեւ ասենք այլ ստահոդ լուրերի տարածման մեղավորություն ունենալ, բայց իհարկե ոչ պատասխանատու, այդ պատասխանատու չեն լինում այս սա։ Ուսումնասիրելով կրկին հարցս պարոն Ռեսմանին եմ ուղղում, Հայաստանի մեդիա դաշտ ինչ կարող ենք ասել զարգացվածության առումով եւ մենք կարող ենք արդյոք մրցունակ համարվել միջազգային ասպարեզում առհասարակ։ So your opinion, like while you are here, we learned you did some research in Armenian media field and the media landscape, more or less you know. Your opinion about this, and do you think it's compatible with the world media field, or like in your impression? Yeah. We are just here coming in a special situation in Armenia, in contact with the media system. So we had talks with the first radio of Armenia, in with private channels and so on. My first impression was that there is more internet activity. The more channels are transmitting to the internet than in Ukraine, for example, and in Germany. But maybe I'm wrong. But how you manage medias? The question how strong medias are in different parts, meaning public TV and radio sector, private, and in Germany 2 public access channels, so 3 different parts. I think that in Germany we have let's say it's a very strong public radio system. Any household pays 17 euros per month
for the program, and it's not a tax. You pay it to the TV and radio system, and this is a difference between Germany and all participating countries in this project. But I think Armenian media are working in the democratic process, bringing news, talking about fake news, talking about hate speech, and talking about the problems of propaganda. And we saw films from Bergkarabakh. So naturally, you are a modern country, you are on the level of time. Իհարկե մենք այդպես ասես, որ ինչ-որ հատուկ առանձնատուկ ժամանակ ենք այստեղ հայտնվել, նկատի ունենք քաղաքական, ասենք, իրավիճակներ եւ անցուդարձը, եւ բայց ամեն դեպքում կարողացել ենք մեր այստեղ գտնվելու ընթացքում մի քանի մեդիա կազմակերպությունների այցելել, ինչպես նաեւ հանրային ռադիո են գնացել, հետո մասնավոր ռադիոալիքներ մի քանի եւ մի քանի այլ մեդիա կազմակերպությունների եւ ընդհանուր տպավորությունը իմ այստեղ այնպես է, որ կարծես թե հայերը ավելի շատ օգտվում են նորությունների ինտերնետային աղբյուրից, քան հենց այդ դասական նորությունների, ասենք, աղբյուրից։ Գուցե դա ունի իր բացատրությունը եւ պատճառները, բայց երբ որ ես սա համեմատեմ մեր Գերմանիայի իրավիճակի հետ, օրինակ Գերմանիայում մենք ունենք այս նոր տեսակը հեռուստատեսության, որը կոչվում է public access, այսինքն հանրային հասանելիություն ունեցող, որտեղ ուղղակի համայնքի անդամները կարող են նախագիծ ներկայացնել եւ մտնել եւ ունենալ հաղորդաշար այնտեղ առանց աշխատելու, աշխատանք եւ հաստիկ ունենալու այդ հեռուստաալիքում եւ այդ համակարգը, որ իրանք ունեն, մեր մոտ ասենք չկա եւ հանրային ռադիոն բավականին շատ հետևորդներ ունի Գերմանիայում, որտեղ որ ամեն մարդ գուցե ով ունի ռադիո, նրանք ունեն կարծես այդ բաժանորդավճարը, որը կարծես հարկի նման վճարվում է, բայց դա ասենք հարկ չի։ Սա Գերմանիայի տարբերությունը մյուս մասնակից երկրների հետ համեմատած, բայց Հայաստանում, ասենք, ես տեսա նաև, որ այս բոլոր խնդիրներին, որը քանի որ ինտերնետի միջոցով է դա կատարում համացանցի, ինչպես ատելության խոսքի եւ կեղծ նորությունների, կեղծ էջերի անդրադարձի վրա այնքան շատ են արդեն ուշադրություն դարձրել, որ նույնիսկ գնում է որոշ չափով պայքարներ դրանց դեմ, թե ինչպես դա կարող է լանել։ Եվ զարգացվածության, ասենք, առումով ես կարող եմ ասել, որ ամբողջությամբ ես գտեսնում եմ Հայաստանի մեդիա դաշտը ոչինչով հետ չի մնում գոյություն ունեցող ժամանակակից իրավիճակներից։ And what about freedom of speech? Yeah, we discussed the whole questions about the influence of politics to the radio and TV system, and I think freedom of speech is one of the human rights we have. We need that's one of the base of democracy. You are working on democracy in Armenia, and that I can sit here is a sign for freedom of speech. Եվ իհարկե դրա մասին պետք է նաև ասենք, որ մենք մեր քննարկումների ժամանակ էլ հանդիպումների խոսեցինք այդ դրա մասին եւ մեծ առումով ես հասկացա, որ այդ խնդիրը չկա եւ թեկուզ այս փաստը, որ ես այստեղ նստած եմ այս պահին, դա նաև այդ խոսքի ազատության նշույլներից մեկն է եւ թեկուզ Հայաստանը դեմոկրատիայի, ասենք, ժողովրդավարության զարգացման ճանապարհին սա կարևոր բաներից մեկն է եւ ամենակարևորը գուցե եւ դա կա Հայաստանում խոսքի ազատություն։ Ես կուզեի իմանալ յուֆոր մեդիա միջազգային ցանցը ինչ գործունեություն ունի, ինչպիսի ցանց է այն, երբ է ստեղծվել, ինչու է ստեղծվել։ So if you can like briefly talk about Youth for Media, what kind of network is this, when it was founded, and what was the goal and mission? The Youth for Media network
is also a partner in this project, and I'm also chairman of Youth for Media, so I know both sides very well. Youth for Media was founded several years ago, I think 8 years ago, from Benno House in Münster, from my friend Dr. Joachim Mushold. And the idea is to bring organizations together which are teaching youth in using media. And meanwhile, this is a network, and there are projects in the past with Mukic Tonayan and other Armenian friends took place here, took place in Ukraine, and so on. They are partners all over Europe and North Africa, and Armenia, Georgia, universities, NGOs, and so on, over 50 different partners. So we can make a lot of, with Youth for Media too, a lot of different projects supported by the European Union, for example, or with national projects. So it's a very interesting network for the youth, building our Europe in peace and democracy. Ես որպես Youth for Media-ի ներկայիս ղեկավար եւ նաեւ այս աշխատաժողովի մասնակից կազմակերպությունն է Գերմանիայի կողմից, երկու կողմից էլ կարող եմ ասել լավ գիտեմ այդ մասին եւ կարող եմ խոսալ։ Այն ստեղծվել է 8 տարի առաջ Գերմանիայի Մյունստեր քաղաքում դոկտոր Johann Մոշլոտի կողմից, ով Բենեհաուզի անունից, որը մեկ այլ ուրիշ հասարակական կազմակերպություն էր, նախաձեռնեց այս կառույցը։ Սրա գլխավոր նպատակներից մեկն էր կարողանալ ստեղծել ցանց, որտեղ կարող էին մեդիա ոլորտով հետաքրքրված երիտասարդները, այսինքն ինչ ներդրում, ինչ կոնտրիբուցիա կարող են նրանք մասնակցել այդ ոլորտի զարգացմանը ցանցային տեսքով, ինչպես նաև երիտասարդության փոխանակումների եւ խաչվող մշակութային փոխանակումների մեջ դրա դերը։ Ընթացքում կարողացան իրանք բավականին ընդլայնել ցանցը, Հայաստանից ներգրավեցին, Ուկրաինայից ներգրավեցին, մի քանի եվրոպական երկրներից, ինչպես նաև Հյուսիսային Աֆրիկայից ներգրավվածություն եղավ եւ այն բավականին աճեց։ Եվ վերջին հարցը շարունակական են լինելու այս մեդիաթրեյնինգները եւ ինչ եք առաջիկայում պլանավորում։ And the next question is, do you think that there will be continuation of such meetings and such trainings and workshops, or that's the end, or if there will be continuation, then what do you plan, if it is not secret? Yeah, for the future we plan naturally new projects, because we saw this project we are in at the moment is the third one, supported by the Ministry of Foreign Affairs. The other ones here with Youth for Media took part, so we have different possibilities. I hope next year we will make another project with the Ministry of Foreign Affairs of Germany, with also a mixed team, artists, journalists, politicians, and students. I think this is a mixture, so you have different perspectives. And the results here, the discussion here, were so good that I'm sure that we will can continue, and we will continue, because one of the things of this long-term relationship, inverted commas, is that even I am now at the first time in Armenia, but I've known before, that's not a country where I'm standing. I have friends here, and when you have friends somewhere, you can trust, and then you can work together on eye level, and that's just another work like a lot of other projects are running. So I'm sure we will continue our successful work. Իհարկե կան նման պլաններ, մենք անպայման պետք է շարունակություն լինի։ Այստեղ երկու ուղղությամբ կարող է գնալ, մեկը հենց Youth for Media-ի ցանցային համագործակցության ճանապարհով, եւ մյուսը
անպայման մենք ամեն ինչ կանենք, որ լինի շարունակություն Գերմանիայի արտգործնախարարության կողմից ֆինանսավորված ցանցի ստեղծման ուղղությամբ։ Ճիշտ է, սա այն երկիրն է, որտեղ ես առաջի անգամ եմ եկել, բայց դա կապ չունի, որտեղ ես ունեմ այստեղ ընկերներ, ես օդի մեջ չեմ, եւ այդ փոխադարձ վստահության շնորհիվ է, որ մենք կարողանում ենք հաջող անցկացնել մեր բոլոր հանդիպումները, ունենալ մեզ հետաքրքրող արդյունքները եւ իհարկե անպայման պետք է լինի շարունակությունը։ Մեր հետագա նախագծերի մենք նախատեսում ենք վերցնել ավելի ցանցը, ավելի բազմաբնագավառային, սարքել ներգրավելով ինչպես քաղաքագետների, քաղաքական մեկնաբանների կամ գործիչների, նաև արվեստագետների ու ուսանողների, որպեսզի միասին կարողանանք ինչ-որ հարցերի շուրջ քննարկումների եւ արդյունքի հասնել։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ նաև հաջողություն ձեր ծրագրերին։ And thank you very much for accepting our invitation for this interview, and we wish you good luck with all your plans. Okay, thank you very much too, and I hope we see us again. Շնորհակալ եմ եւ հուսով եմ նորից կհանդիպեմ ես այստեղ ձեր մոտ։ Հարցազրույցի համար նախատեսել էինք այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք։